Իմ փորձառության արդյունքում ես դուրս եմ բերել 5 հիմնական պատճառ, որոնք խանգարում են հայաստանյան բիզնեսներին զարգանալ։ Առաջինը դա գործառնական եւ ռազմավարական մակարդակների բալանսի խախտումն է։ Մենք չենք կարողանում տարբերենք ամենօրյա խնդիրները ռազմավարական խնդիրներից։ Երկրորդը, որ ես տեսնում եմ, դա թիմերին կառավարելու, մոտիվացնելու, էֆեկտիվ ուրեմն առաջնորդելու գործիքակազմի բացակայությունն է, ընկերությունները չունեն այդ կառավարչական գործիքները եւ չեն կիրառում։ Երրորդը դա տեսլականի բացակայությունն է, ընկերությունները չունեն տեսլական, աշխատում են այնպես, ինչպես ստացվում է, կամ տեսլականից շատ են հեռացել։ Չորրորդը դա համակարգային լուծումների բացակայությունն է, եւ հինգերորդը, որը շատ տարածված է Հայաստանում, գնային մրցակցության մեջ մտնելն է, որը ըստ էության սպառում է բիզնեսի պոտենցիալը եւ բիզնեսին տանում է հիվանդությունների եւ խորը պրոբլեմների մեջ է թաղում։